Ինչու ապրիլի 24-ին մենք որոշել ենք մեր ժողովրդին հրավիրել փողոց։ Շատեր դարակուսում են այդ թվականի հետ կապված, այդ օրի հետ կապված։ Այս մասին թե ինչու կարելի է երկար խոսել։ Սակայն գուզեի առանձնացնել գլխավորապես մեկ երկու միտք, նախ ասելու, որ այդ օրը անկախ մեզնից մենք հայերս ներքուստ հոգեպես միավորվում ենք, որը շատ անհրաժեշտ է մեզ այս օրերին։ Մենք բոլորս ականատեսն ենք այս տարիների ընթացքում, թե մենք իրարից ինչպես հեռացել ենք։ Այդ օրը միավորման օր է մեր հոգիներում, մեր մտքերում այդ միավորումը դեղի է ունենում։ Մենք հիշելով ողբերգությունը լրջանում ենք, անկախ մեզից մեր մարմինը շարժվում է այդ օրը դարբեր ուղություններով քայլ կատարելով, անկախ մեզից մեր հոգիները շարժվում են։ Ուստի այդ առիթը, այդ շարժվելու ալիքը մենք չենք կարող բաց թողնել։ Առաջին հերթին դա, երկրորդ կարևորագույն հանգամանքը հետևյալը, որ ինչ է ապրիլի 24-ը, գլխավոր խորհուրդը որն է ապրիլի 24-ի, որն էր պատճառը, որ մենք հայերս ենթարկվեցինք ցեղասպանության։ Առանց շատ երկարելու, կարճ փորձելով պատասխանել, գալիս ենք հետևյալ եզրակացության։ Մենք չունեինք պետական կազմակերպվածք, մենք չունեինք պետություն, պետականություն։ Գլխավոր պատճառը սա է եղել, այլ ոչ թե այս կամ այն գայսրությունը։ Գլխավոր մեղավորը մենք ենք եղել։ Ուստի ժամանակ եկել է այդ պատճառը ընդմիշտ վերացնելու, ապրիլի 24-ը դարձնելով ոչ միայն պայքարի օր, այլ նաև պետականության պահպանման օր։ Ուստի 24-ին սկսվելիք մեր կողմից գործընթացը գլխավորապես ունի իր մեջ այդ նպատակը։ Այդ օրը մենք հրավիրում ենք մեր ժողովրդին փողոց, բնականաբար սկսնական ժամանակահատվածում գալու է այն հատվածը, որը առաջի հարվածը պատրաստ է ընդունելու իր վրա։ Հիմիկվանից կոչ եմ անում պատրաստվելու, 24-ից սկսյալ ուսապարգերը պատրաստել, ուսապարգերում մեջ ունենալ առնվազն 3 օրվա 4 սնունդ, ինչպես ասում են սուղ պայոք։ Պատրաստվեք ժողովուրդ, հույսը մենք ենք, ոչ մի մեկի վրա մենք հույս տնողը չենք։ Ես չեմ կասկածում, որ մոբիլիզացիան օրեոր մեծանալու է և հակառակորդին ձունգի ենք բերելու։ Միջայլոց նաև առիթից օգտվելով ասեմ, որ մենք այդ օրը չենք պատրաստվում հանրապետության որևէ տարածքում, առավել ևս Երևանում, արգա նախորոք որոշված որևէ միջոցառում խանգարելու, ընդհակառակը, դրանց մի քանիսին մենք նույնպես մասնակցելու ենք։ Ընդամենը այդ միջոցառումներից հետո, այդ օրվա գլխավոր խորհուրդը կյանքի կոչելուց հետո, մենք սկսելու ենք մոբիլիզացիան։ Ինչպես ասեցի, սկսնական ժամանակահատվածում կլինեն առաջամարտիկները, որոնք իրենց համառությամբ կստիպեն, վստահ եմ ես, հավաքելու մնացյալ մեր ժողովրդին։ Մենք փոփոխությունը երկար շաբաթների մեջ չենք տեսնում, ընդամենը հնարավոր է դևել մի քանի օր, սակայն շատ կարևոր է, որ այդ օրերին մեր ժողովուրդը, մեր խոսքը հնարավորինս լսի։ Այդ օրերին մենք բակակիցները կբացենք, թե ինչ միջոցով ենք վերջ-վերջո բարտադրելու։ Մենք այն միամիտները չենք, որ այսօրվանից, երբ սկսել ենք քաղաքացիական անհրաժեշտության կոնտեքստում տարաբնույթ բոյկոտներ անելով հերացնենք այս ռեժիմին, ոչ, այդ բոյկոտները ընդամենը ծառայելու է մեզ ավելի համախմբելու։ Սակայն վերջ-վերջո ժողովուրդը պիտի իր խոսքը ասի, իր կամքը պիտի բարտադրի, դա իր իրավունքն է։ Այս գիտակցությունը պիտի քերիշխի 24-ից սկսյալ։
Այդ օրերին հակարագորտի ցերքերը հնարավորինս կապված է լինելու։ Մենք գիտենք ինչպիսի վայրակ հակարագորտի հետ գործունենք։ Մենք գիտենք, որ այս ադմինիստրացիան ըստ էության հայկական վարչագազմ չէ, սա օդարածին է։ Ոչ մի կապ չունի հայ ժողովրդի հետ, ոչ անցյալի, ոչ ներկայի, առավել ևս հավաքայի։